blockchain. Blockchain-ը դա մի տեխնոլոգիա է, որը թույլ է տալիս պահել ինֆորմացիա։ Այդ տեխնոլոգիան ապակենտրոնացված է, թափանցիկ է, արագ է եւ էֆեկտիվ ու աշխատում է ինտերնետում։ Գործարքները հնարավոր չի կեղծել, ամեն ինչ շատ թափանցիկ է։ Այն կարող է հանդես գալ որպես հաշվապահական գրքույկ, բայց դա այն հաշվապահական գրքույկը չի, որ մենք գիտենք, որ կարող ես մի բան սխացնել, մուտ գործեր անել, հետ իմ թվով գրել, չէ։ Ամեն ինչ թափանցիկ է եւ բոլորը ամեն ինչ տեսնում են։ Ինչով է այնից գրավել։ Չկա միջնորդ մարմին, ոչ ոք չի կարող ձեր փոխանցումները սառեցնել, ուշացնել, որը վիզիտիլի բարձր տոկոսներ պահել։ Տոկոսները չնչին են, դու գրեթե զրոյական։ Եվ ես ոչ մի կենտրոնացած համակարգի պարտավոր չեմ հաշվետու լինել։ Հիմա եկեք բացատրեմ ավելի մատ չեն։ Մենք ունենք 3 տուփ։ Ամեն տուփի մեջ կա ինչ-որ ինֆորմացիա։ Դե մեզ հետաքրում են փոխանցումները։ Եվ այդ տուփերը կապված են իրար հետ շղթայով։ Եթե որևէ տուփի մեջ որևէ ինֆորմացիա փոխվում է, ուրեմն այն երևում է բոլոր տուփերում շղթայի միջոցով։ Այսինքն գրածը ոչինչ փոփոխել հնարավոր չի, ու բացի դրանից այս բոլոր գործակները տեսնում են բոլորը ստեղից հետևություն, որքան շատ մասնակից, այնքան ձեր տրանզակցիաները ավելի պաշտպանված են։ Այլ դրա համար ոսկեղենի հայերենով ասած, ոչ մի կրուտի չի կարա։ Բոլորը կտեսնեն քո կեղծարարությունը եւ այդ կեղծարարությունը ամբողջ համակարգի կողմից կճանաչվի անվավեր։ Բոլորը տեսնում են մի հասցեից մյուս հասցեին կատարված տրանզակցիա։ Ոչ մի մուտ գործ հնարավոր չի անել։ Մուտ մնում է միայն ձեր անունը, այսինքն ոչ ոք չի տեսնում, թե այդ գործարքը ով արեց։ Ահա, բոլորը հասկացաք, ինչպես է աշխատում blockchain-ը։ Ասեմ ավելին։ Մեր հայկական Fastex-ը շուտ է ազդելու է իր սեփական blockchain-ին եւ աշխատելու է հենց այդ համակարգով։ Կոչվելու է Fastex Chain։ Ալո։ Որ բանկով փոխանցես։ Այ աղջի։ Ես քեզ հազար անգամ ասել եմ, ես blockchain-ով եմ աշխատում։ Վերջապես, եկեք սորենք միասին նորա։